Սա երևի արհեստականորեն, ինչ կարող եմ ասել ես, իրենք գիտեն, թե ինչ են անում։ Տեսա գունդը փաստորեն գրավելուց հետո Գրավելուց հետո որևէ նիստ չի եղել, նույնիսկ պետք է 3 նիստ լիներ, մի ամիս հետաձգել էին, հիմա նորից մի ամիս հետաձգեցին։ Չգիտեմ հիմքը ինչում է։ Տիկին Շուշանը ինչ է, առողջական խնդիրներ ունի։ Առողջական խնդիր ունի ինքը, ոտքն է ցավում, առանց այն էլ սկզբից ցավում էր, անցել էր արդեն, հիմա շատ ավելի բարդացել է վիճակը։ Դեղեր ենք տարել, չի օգնել, բժիշկ են տարել, բժիշկը այնքան էլ ստույգ ոչինչ չասեց։ Հիմա տեսնենք ինչ կլինի։ Այսինքն վիրահատության կարիք։ Իհարկե տեսակցում ենք, ամիսը 2 անգամ հարազատներին կարելի է տեսակցել և շաբաթը 2 անգամ էլ այդպես պերեդաչի ենք տանում այդպես։ Իսկ դիմել եք հրակատարողական հիմնարկին։ Վիրահատության կարիք կա թե։ Հա, վիրահատության կա, բժիշկն ասել է, վիրահատության կարիք չկա, առայժմ բարդություններ չկան, բայց նորից ենք ուզում բժիշկ տանել, որ հաստատ բուժում նշանակեն, որ ոտքը նորմալ լինի։ Այսինքն չի կարողանում քայլել։ Քայլում է, բայց ցավերով։ Քայլելուց ցավեր ունի։ Հիմա դուք միտում տեսնում եք դատական նիստերը ձգձգելու և արդյոք սա կապված է Սասնա Ծռերի Միտում տեսնում եմ, հենց կապված է Սասնա Ծռերի գործերի հետ։ Առաջ ընթացքը նորմալ էր, շաբաթը 2, նույնիսկ 3 անգամ դատավարությունը գնում էր, հիմա մի ամիս հետաձգեցին, նորից երկրորդ անգամ մի ամիս հետաձգում են ու վերջը ոնց պետք է լինի, չենք պատկերացնում։ Վերջին անգամ Գևորգին երբ եք տեսել։ Վերջին անգամ ամսի 19-ին եմ տեսել։ Եվ ինչ ասաց, այսինքն դատավարությունը պետք է ընթանար։ Դատավարությունը, հա, ինքն էլ գիտեր, որ պետք է ընթանար, բայց նորից անցյալ անգամ էլ ծանուցագիրը գնացել էր, բայց նու քրեակատարողականի ղեկավարությունը չէր թույլատրել։ Ես մի բան հարցնեմ, Սասնա Ծռերի ԲՊՑ գունդը գրավելուց հետո, այսինքն տեսել եք Սաֆարյանին, որևէ բան այդ Տեսել եմ, 2 անգամ տեսել եմ։ Գիտել էր տեղյակ այդ իրադարձություններից։ Եվ ինչ կարծիք։ Իհարկե, այնտեղ, հա, կապի միջոց կա, հեռուստացույց, ռադիո կա, ունեն, այդ կապերը կա, ինֆորմացված էր, իհարկե ոչ լրիվ, բայց ինֆորմացիա ունի։ Եվ ինչ որ հայտարարություն բան արել է։ Հայտարարություն չէ, ոնց գիտեմ, չի արել։ Հայտարարություն չի արել։ Ոչինչ չի խոսել գրավման հետ կապված։ Գրավման հետ կապված իհարկե խոսել ենք, շատ ենք խոսել առանձին, Պավլիկի մասին ա շատ խոսում, մտահոգված ա բոլորի մասին խոսում, մտածում ա,